du geht direkt. Um ein Yes, sagt du. Yes, um ein Delisus. Mit Verkehr ins Hamas. Je voko patraste. Sirta stalonera. Yes, um ein Delisus. Mit Verkehr ins Hamas. Եվ հոգով պատրաստ եմ սիրտը ստանու նրան։ Տերիսուս, Տերիսուս, աղաչում եմ պերկիչ, ինձ են արդևիտա, խնդրում եմ որմի։ Տերիսուս, Տերիսուս, աղաչում եմ պերկիչ, ինձ են արդևիտա, թողել եմ ես բոլոր աշխարի գործերը, իմ առջև ացվել է հոգևոր դռները, ով փնտրի կգտնի թե սրտով ցանկանա, թակողին կբացվի թե հոգով կամենա, ով փնտրի կգտնի թե սրտով ցանկանա, թակողին կբացվի թե հոգով կամենա։ Տերիսուս, Տերիսուս, աղաչում եմ պերկիչ, ինձ էլ արդևիտա, խնդրում եմ որմի։ Տերիսուս, Տերիսուս, աղաչում եմ պերկիչ, մեզ էլ արդևիտա, խնդրում եմ որմի, խնդրում եմ որմի։ Սուրբ Աստված, Հայր, Որդի և Սուրբ, աղաչում եմ Թեր ողորմությունդ, խոսքդ, հիմա այս պահին Տեր, լսում մեր բոլորի սրտերը, որովհետև բոլորս Տեր, այդ ակնկալիքով այստեղ ենք Հիսուս։ Ուրել որ մենք լինենք, Տերը մեզ կտեսնի, ինչել որ մենք խոսենք, Հիսուսը կլսի։ Իսկ եթե սխալվենք ու շեղվենք իր ճամփից, հավատքով աղոթը ներում կպարգևի։ Իսկ եթե սխալվենք ու շեղվենք իր ճամփից, հավատքով աղոթը ներում կպարգևի։ Տերիսուս, Տերիսուս, աղաչում եմ պերկիչ, ինձ էլ արդևիտա, խնդրում եմ որմի։ Տերիսուս, Տերիսուս, աղաչում եմ պերկիչ, մեզ էլ արդևիտա, խնդրում եմ որմի, խնդրում եմ որմի։ Բարքես Տեր քո ողորմության համար, Հիսուս, շնորհակալ եմ Տեր, որ այսօր այստեղ քո տան մեջ Տեր, քո սուրբերի է Տեր, միայն քո արժանի անունն եմ հարավորում Տերես, միայն շնորհակալ եմ Տեր, որ այսքան սրտեր պատրաստել ես քեզ համար Տեր, տուր մեզ այն շնորհքը, որ միայն քո անունից ընդունենք ամեն բան և քո անունը հարավորենք, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։